Գրիգորյան անունը ազատության ակցիաներ են տեղի ունենում Երևանի տարբեր շրջապատներում եւ հաթարվում է զորական քաղաքացիներ մյուս քաղաքացիների առօրյան։ Այս առումով ինչ կասեք։ Տեսեք, ես անձնապես մարզից եմ եկել, ոչ մի ճանապարհ փակ չի եղել, մինչև ազգային ժողովը հասնելս։ Չեմ հանդիպել նման դեպքերի, չգիտեմ, քաղաքացիները երևի ինչ-որ բողոք ունեն, այդ բողոքի ձայնն են բարձրացնում, բայց պետքա դա արեն առանց մյուսների ազատ տեղաշարժի մասին օրենքը խախտելու, այսինքն ակցիան անում են, մենք էլ ենք ակցիա արել, չգիտեմ, բայց այնպես ենք արել, որ քաղաքացիներին շատ տեղություն չտանք։ Հիմա ես չգիտեմ ինչա կատարվում այս պահին։ Տեսեք, մենք երբ ճանապարհ էինք փակում, արդիկ դրան բարի էին վերաբերվում, արդիկ մեր հետ իջնում էին, խոսում էին, քննարկումներ էին անում, հիմա այդպես չի։ Բայց հիմա էլ են երբեմն շատ բարի վերաբերվում, իջնում։ Երբեմն շատ բարի են վերաբերվում, օրինակ, այս պահին ուղիղ երբեմն կարող եք տեսնել։ Ես ամենայն դեպս այդ չեմ տեսել, բայց ամեն դեպքում, եթե քաղաքացիները նեղություն են պատճառում եւ այդ նեղությունը դառնում է վիճաբանություն, այո, իրավապահ մարմինները պարտավոր են այդ կարգավորել Հայաստանի Հանրապետությունում մարդկանց ազատ տեղաշարժը ապահովել։ Պարոն Գրիգորյան, երեկ Բագրատ Սրբազյանը հարթակից հայտարարեց, որ Իշխան Զաքարյանը չի մերժել միանալու իրենց վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացում, եթե նրանք արդեն սկսեն պրոցեսը նիստ է գումարվելու խորհրդարանում, նախ ինչպես մեկնարկին եւ մտավախություն կա արդյոք իշխանության մոտ, որի վերջո կարողանան այս գործընթացը հասցնել ավարտին։ Տեսեք, մտավախություն միանշանակ չկա, որտեղ Հայաստանի Հանրապետությունում մեծամասնությունը այս պահին քաղաքական մեծամասնությունը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է, եւ ես վստահ եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ոչ ոք չի միանալու այդ ակցիային, ես իմ համարձակ։ Դե հանրապետականն էլ է մի ասում, որ Փաշինյանի դեպքում ես չգիտեմ հանրապետականն ինչ էր ասում, հանրապետականը քվեարկեց Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալու օգտին, ես չգիտեմ այդ ճնշումը, այդ իրանք ոնց են դրա պատասխանը տալիս, ասում են ճնշում է եւ այլն, ես օրինակ ազնապես իմ կարծիքով, իմ ազնապես ես որպես այդպեսին չեմ քվեարկելու Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետի հրաժարականի պահանջին կողմ, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետը ընտրվել է առանց ընտրակաշարքի, առանց ընտրախախտումի, առանց որից է մեկին բռնի ուժով ընտրատեղամաս տանելու եւ այլն։ Այսինքն Իշխան Զաքարյանը միանալու է ելույթին։ Իշխան Զաքարյանը անկախ պատգամավորը ունի իր սեփական կարծիքը։ Դե ասել է, որ առնվազն չի մերժել միանալու այդ նա։ Ամեն դեպքում ես չգիտեմ ինքը ինչ ասել, չեմ տեսել, որ մեկնաբանեմ, դա իր սուբյեկտիվ կարծիքն է, ես չգիտեմ։ Եվ դուք ինչ եք կարծում, կհաջողվի ընդդիմությունը այս գործընթացը ավարտին հասցնելու, եւ դուք ասում եք, դուք չեք քվեարկելու, բայց հնարավոր է դրսում, իրենք ասում են, որ դրսում անհնազանդության ակցիաներով կպարտադրեն նա իշխանության, այսինքն ժողովուրդը կպարտադրի։ Տեսեք, ես այսօր ես ասեմ, մի քանի կադրեր եմ տեսել ձեր ասած ուղի եթերներում, երբ ազգային ժողովի պատգամավորը մեր բարբարով ասած մուննաթա գալիս մարդկանց վրա, մեկ։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետությունում, երբ մենք հեղափոխություն ենք անում, ոստիկանը մերն էր, հիմա էլ է մերը, նախկինում է եղել մերը, մեզ էլ են բռնել, մեզ էլ են տարել անազանդություն եւ այլն, բայց մենք ոստիկանին չենք հայոյել, ոստիկանին չենք անիծել, ոստիկանը մերն է եղել, ոստիկան իր պարտականությունն անում օրենքով սահմանված կարգով։ Իրանք քննադատում են ոստիկանին, քննադատում են Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր իրենց չեն միանում, ինչ ասես ասում են այդ քաղաքացիներին, այդ լուրջ չի։ Դե ես հարցում եմ քաղաքական պրոցեսի մասին, պարոն Գրիգորյան, այդ քաղաքական պրոցեսը կարելի է ասել։ Հիշում եք, որ փշալարերով էր ամեն դեպքում ազգային ժողովի դիմաց փշալարեր կազմված, եւ եթե չեմ սխալվում, Փաշինյանը ձեռքը հենց այդ մենամարտում, այսպես ասած, իրավապահների հետ վնաս։ Շատ լավ եք ասում, փշալարեր քաշված, իսկ մենք այս 6 տարի իշխանության են, երբևիցե փշալար ոչ միտեղ չենք քաշել, մենք եւ իրավապահ մարմինները ոչ միտեղ փշալար չեն քաշել։ Այդ ժամանակ, այո, հանրահավաքներ էր, այդ ժամանակ կար փշալար, որտեղ վարչապետը Նիկոլ Փաշինյանը, այն ժամանակ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը ոչ մի բանի առաջ կանգ չէր առնում, քայլարշավը սկսել էր ոչ մի անգամ մեքենա չէր նստել, ուներ
կամք, եւ մենք այդ ասում էինք, մեր կամքը ամուր է քարիցել, այո, եւ այդ մենք այդ կամքը ունեինք եւ հասարակության ինքը առաջնորդեց մինչեւ վերջ։ Ոչ թե վաղը այսօր հարմար չի, այսօր կարկուտա, վաղն անձրևա, մենք էլ անձրևանոցներով քայլում էինք, այսօր տուն են գնում, մյուսօր կգամ։ Ճիշտ ասած ես տեսել եմ քայլարշավը, տեսել եմ մեքենաներ նստելը, այսօր հարմար չի քայլարշավի մասնակիցների հետ քնել դրսում, վաղը հարմար չի քայլարշավ անել, մյուսօր հարմար չի անհավաք անել, այդ ժողովուրդ արդեն մարդկանց խնդրի։ Պարոն Գրիգորյան, անկախ դրանից հրապարակա բազմամարդեր եւ այդ մարդիկ դժգոհ են իշխանության քաղաքականությունից, դուք անդրադառնում եք ձևաչափին կամ թե ոնց են անում դա, դա իրենց խնդիրն է, բայց անկախ սրանից դժգոհություն կա, այս դժգոհությանը իշխանությունը ոնց է արձագանքում։ Տեսեք, չի լինելու մի պահ, երբ բացառապես բոլորը կողմ լինեն տվյալ պահին գործող իշխանություններին։ Որոշակի մարդիկ դժգոհ կլինեն, որոշակի մարդիկ ազատվել են աշխատանքներից, որոշակի մարդիկ քրեական գործերով են անցնում, որոշակի մարդիկ ապօրինի գույքի բռնագանձման մեջով են անցնում, չգիտեմ, հիմա տեսեք, ասում են բանը, այս մի մարդը օրինակ դժգոհ է, հա, դժգոհ է, հետաքրքրվում ես, այդ մարդին ինչի համար է դժգոհ, մեկը չգիտեմ, բարեկային ծառայության իրավական օրինական գործողություններից է դժգոհ, մեկ իրավական օրինական պետության, ոչ բոլորն են ուզում ապրել օրինական եւ իրավական պետությունը։ Սահմանազատման, չգիտեմ, ընդդիմության գլխավոր օրակարգերի վերաբերյալ իշխանությունը հետեւություններ անում է։ Մենք անում ենք սահմանազատում սահմանագծում, Հայաստանի Հանրապետությունը պետք է ունենա պետական սահման, որը ճանաչված լինի ամբողջ աշխարհի կողմից։ Շարժումն ասում է, որ համաձայն են, որ լինի իր սահմանների ճշգրտում, բայց ոչ միակողմանի զիջումներ, եւ այն ինչ անում է Փաշինյանի իշխանությունը, իրանք միակողմանի զիջումներ։ Մի իմ կարծիքով իրենց պատասխանելա Կիրանցի բնակիչները, Ոսկե Պարծի բնակիչները, համայնքի ղեկավարը, ես անձնապես լսել եմ, անձնապես այդ կողմ եղել եմ, խոսել եմ բնակչության հետ, ու հետաքրքիր բաներ են ասում, ու դուք էլ ինձ թվում է լսածած կլնեք, կասեմ, որ ասում էին, այս սահմանազատումը, եթե իմանայինք այսպես է, ես մոտապես կասեմ, բառերը չեմ հիշում, մենք ինչի համար էինք բողոքում, հիմա սահմանազատում, սահմանագծում իրականացվում է Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահման։ Հիմա դուք եթե ասում եք միակողմանի զիջում, եթե իրանք գալիս են միակողմանի զիջման համաձայն չեն, բայց դելիմիտացիա, դեմարկացիա իրեն համաձայն ո՞նց են անելու, ո՞նց է հրապարակից ներկայացրեցին խորհուրդը կազմել դիվանագետների եւ ներկայացրեցին, որ պետք է լինի, տեսել եք դուք իրականում քիչ եմ լսել, բայց ես ասեմ, իրենք ասում են, որ Ալմատի հռչակագիրը, որը դրված է այդ սահմանազատման հիմքում, սահմանների նկարագրություն չի պարունակում եւ իրականում դա միմյանցից տարածքային պահանջներ չունենալու հավակնություն չունենալու մասին է, բացի այդ ասում են, որ կոնկրետ երկու թվականների արձանագրություններ կան, որ երկու կողմանի ստորագրված են եւ դրանց մասին, որ դրանք հիմքում դրված են, ամեն դեպքում չի հրապարակվել եւ պետք է ամենակարևորը դա լինի փաթեթային, ամբողջ սահմանային բաներով ֆիքսվի, ոնց է արվելու, հետո գործընթացը։ Այսինքն տեսեք, Ալմատայի հռչակագիրը կա, Ալմատայի հռչակագիրը գիտեկա եւ այդ մասին խոսվում է միշտ, իրենք ուզում են այդ արդարացնել, բայց այդ արդարացնելու բան չկա, նրանք համաձայնվել են Ալմատայի հռչակագիրը, որտեղ այո, դելիմիտացիա, դեմարկացիա պետք է լինի եւ մեկը մյուսից սահմանային եւ տարածքային պահանջներ չունենա, հիմա դելիմիտացիա, դեմարկացիան այս պահին սենց են կանում, բայց եթե քարտեզ չկա դրված, անգամ չեն Փաշինյանը չի հռչակագիրը, վարչապետ տեսեք, հռչակագրում քարտեզ չկա, բայց կա ԽՍՀՄ փլուզումից հետո գործող քարտեզ, որը վարչապետը մշտապես ամբիոնից ցույց է տալիս, եւ եթե իրենք ինչ ուզում ասում են ընդդիմությունն, ասում է բանը, մենք կգանք ուրիշ ձև կանենք, բայց այդ ձևը իրատեսական ձևը չեն ասում, մեկ, երկրորդը ասում են, չգիտեմ, ասում է բանա, մենք երրագույն ենք, մենք սև սպիտակ չենք, միգուցե իրենք կարմիր են, էս պետքա տարանջատվի, մեկ, երկրորդը ասում է բանա, մենք էսա դիվանագետներն եկել են, դիվանագետներին
խնդրեմ դիվանագետներին 100 անգամ առաջարկվել է, եկեք միասին, ընդդիմության առաջարկվել է, եկեք միասին լուծումներ փնտրենք, իրանք գնում են, փակ նիստ անում են, չգիտեմ ինչ անում են, հետո գալիս են լրիվ ուրիշ բան են խոսում։ Իշխանությունն է հիմա պատրաստ է այդ դիվանագետների խորհրդի հետ ու քննարկումների։ Երբևիցե կներեք պատասխանամ հերթով, երբևիցե իմ տեղեկությունով չեն դիմել, որովհետեւ մի առաջարկություն արել էին, ազգային ժողով բերել էին եւ այդ չհաստատվեց, որովհետեւ այնտեղ կար բազմաթիվ բաներ, որը ոչ թե պետքա միակողմանի համաձայնություն լինի, այլ երկկողմանի։ Կուրտ Պարոնի քարտեզը նկատի ունեք, ասացիք ԽՍՀՄ փլուզումից հետո քարտեզ դեկա։ Հայաստանի Հանրապետության վարչապետը քարտեզը հաստատված քարտեզների մասին է խոսքը, որ թվականը։ Թվականը այս բանին չեմ կարա մեր այս հատվածը կոնկրետ ո՞ր թվականն է։ Այս հատվածը սա կոպիտ ասած սկզբնական հատված է, որտեղ իրականացվում է քարտեզը, կա, այդ մասին չեմ կարող ասել, բաներ կա, որ լրատվամիջոցներով ուղի եթերով չեմ կարող ասել, եթե այդ ֆորմատի հարցեր կա, խնդրում եմ գրա, որ դիմեք բանը ԱԳՆ նախարարություն, նրանք դες կպատասխանեն։ Մենք որոշակի տարածքներ այդ ճամանագծման արդյունքում լսատվեցինք Ադրբեջանին, ասենք, իսկ Ադրբեջանը մեզ։ Մենք Հայաստանի Հանրապետությունից ոչ մի սանտիմետր, ոչ մի սանտիմետր հող ոչ մեկին չենք տվել, դա դելիմիտացիա, դեմարկացիա, ունենալու ենք պետական սահման։ Եթե մեկ այդ պետական սահմանին դեմա, ավելովա պարզ ասի այդ մասին։ Չէ, մի հարցը դիշ բանի մասին, իմ հարցը նրա մասին է, միրոպե, թե Ադրբեջանը մեզ մեր հողերի իր տարածքում գտնվող ի՞նչ է տվել։ Որևիցե մեկը, որևիցե մեկին իրեն պատկանող հողերից ոչինչ չի տվել։ Դա Ադրբեջանը։ Իսկ մենք ոչինչ չենք տվել։ Մենք գծել ենք Հայաստանի Հանրապետության, այո, Հայաստանի Հանրապետության տարածքն ենք գծել։ Ինչ որ բան պետք է տար, որ սահման գծեինք, օկուպացված տարածքները, օկուպացված տարածքների մասին դեռ կխոսվի, օկուպացված տարածքները կլինեն այն ժամանակ, երբ կհասնան այդտեղ դելիմիտացիա, դեմարկացիա։ Ալիևը ասում է, որ իրենց պայմանը։ Ես չգիտեմ Ալիևն ինչ ասում եւ իր ասածները չեմ մեկնաբանում։ Գալիս որ միակողմանի, այսինքն մենք արդեն տվել ենք։ Իսկ նրանք մեզ ոչինչ չեն տվել, գուցե նրանք մենք ոչինչ չենք տվել, Ժորժան, եթե այդ ուզում եք, հա, ասենք, որ մի բան, ապնի բառը ասենք, որ ինչ-որ բան ենք տվել, մենք ոչ մեկին ոչ մի բան չենք տվել։ Այդ 2.5 գյուղը Փաշինյանը որ ասում էր, որ մեր տարածքը, բայց ադրբեջանական ուղի որ տվել են։ Իսկ Ադրբեջանը իր տարածքում հայկական։ Եթե դա, եթե այդ հողերը հայկական էին, դե թող նույն ընդդիմությունը այն ժամանակ հայտարարել, որ այդ հայկականին մեկ, երկրորդը, այնտեղ իմ գործընկեր Վահեն Ղալումյան, տեսեք Ժորժան, չեք թողում պատասխանել, դու մենակ ասում ես։ Քյուղակին հարց ու դիշ բանի մասին էր։ Ես ուզում եմ ասեմ, մենք հանձնեցինք։ Մենք ոչինչ չենք տվել, մենք ոչինչ չենք ազնել։ 2.5 գյուղը Փաշինյանի ասած, որը մերը չէ, մեր տարածքում է, բայց մերը չէ, տվեցինք։ Մենք ոչ, Ժորժան, մի րոպե, մենք սահմանագծում ենք արել։ Թե որ տարածքը որտեղ է ընկել։ Իրենք սահմանագծման արդյունքում հարցը դա է, ի՞նչ են վերադարձնում Հայաստանի օկուպացված տարածքներից։ Դե այդ արդեն դելիմիտացիա, որ ամբողջ տարածքով իրականացվի, այդ արդեն ժամանակակալ է։ Դուք կարող եք այդ փուլը, որ դուրս կգան ադրբեջանական զորքերը Հայաստանի իշխան տարածքներից։ Այո, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից պետք է դուրս գա ցանկացած այլ երկրի, ընդհանուր հակառակորդ երկրի։ Չգիտեմ Ալիևն ինչ ասել, Ալիևի ասածները չեմ մեկնաբանում։ Կարո Գրիգորյան, հրապարակում բացի հիմնական անդիմադի ուժերից նաև այն ուժերն են, այսպես ավելի մեծ կոնսոլիդացիա կա, այսպես ասած, անգամ իր հակասություններ ունեցող հուսալցներ։ Իսկ կարո՞ղ ենք հասկանալ, որ այս բոլոր ուժերը չեն հասկանում ձեր, այսպես ասած, խաղաղության օրակարգը։ Եթե մեկին այն ինչ որ շատ լավ է, եթե մեկին ասեք, որ իրար հակասող են, ես մի գուցե ձեր այդ հարցին պատասխանեմ, բայց այնտեղ մասնակցում են բացառապես Ռոբերտ Քոչարյանի հանրավակին մասնակցած մարդկանց գերակշիռ մեծամասն, մի որոշակի զանգվածի խաբել են, մի որոշակի զանգվածի համոզել են, մի որոշակի զանգվածի համոզել են, մի որոշակի զանգված ինչ որ ակնկալիքներ են ունեցել, ժամանակին չեն ստացել, այդ հիմա բողոքում են։ Ժորժան, բողոքում են Հայաստանի Հանրապետության քաղաքացին, բողոքում է այս պահին որոշակի մասը, այն մի մասն էլ հակառակը ընդդիմությունից է բողոքում, հիմա ի՞նչ, ու մենք չենք ասի, եկեք Ժորժան, մենք էլ ենք հանրահավաքան, տեսեք, չի, այդպես չի լինում։ Ուղղակի Փաշինյանը ժամանակին ասում էր, երբ հրապարակը լցվի, ես կհեռանամ։ Քանի հոգի պետք է լինելի, որ հեռանա։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, երբ դուրս գան փողոց եւ ասեն դու գնացեք, մենք մնալու խնդիր որպես, այսինքն չունենք, մի րոպե։ Ոչ,
ամսինին դուրս էին եկել հրապարակ որոշակի մարդիկ, ովքեր մի մասը, քիչ մասը շփոթված էին, քիչ մասն էլ իրենց հանրահավաքի մասնակիցներ։ Դե այդ դեպքում Ռոբերտ Քոչյան հանրահավաքարա հրապարակը լսվեցին, դե նա թոնտրվեր, ընտրվեր, իր իշխանությունը ընտրվեր։ Ռոբերտ Քոչյան թող մեզնից վախենա, մենք Ռոբերտ Քոչյանից դժվար է ինչ-որ ձեզ վախենանք։ Չէ, ուղղակի ինչքան մատրեցվի հրապարակում, որ գնա Նիկոլ Քոչյան։ Հրապարակում չէ, պետքա լինի հայոց կոպիտ ասած համազգային շարժում, շարժում այ ժողովրդի, որ բոլորը որնա մեծ մասը, որ պահանջեն, մենք գնալու ենք, մենք ասում ենք մեծամասնության պահանջին խնդիր չունենք մնալու, բայց երբ, չգիտեմ, ինչ-որ մարդիկ հավաքվում են, բոլորին արգանքով են վերաբերվում, բայց ինչ-որ մարդիկ հավաքվում են ու փորձում են ինչ-որ ձև հրապարակը որոշակի չափ նախ լցված էլ չէր, մեկ այդ կստացի այդ մեր բանը, մեր ֆոտոշոպերն էլ մինչև վիդեոյի մեջ դրել էին, այնտեղ մարդիկ կային տեսավ, բայց կողքս նստած էին, այդ պահին չգիտեմ ոնց տեղ էին հայտնված պատկերներով, իհարկե ոչ Հայաստանի Հանրապետությունում, երբ մենք հեղափոխություն էինք անում Գավառում, Սևանում, Մարտունիում, Վարդենիսում, ես Գեղարքունիքի մարզն եմ նկատում, բոլորը տներից դուրս էին եկել, ժողովուրդը շարժվում էր դեպի հրապարակ, մի մասը շարժվում էր դեպի իրենց քաղաքի հրապարակ, մի մասը դուրս էին եկել բալկոններ, մի խոսքով, այսինքն կներեք, բայց Հայաստանի Հանրապետության վարչապետը մի քանի օր առաջ Գավառում էր, ուղղակի պետքա գայեք լուսաբանել, դե դու չէիք լուսաբանել, իհարկե։ Ձեր ասածից կարելի է ենթադրել, որ անկախ փողոցային էս ընդվզումներից եւ ամեն ինչից, իշխանությունը շարունակելու է սահմանազատումը այն մեթոդներով, որով որ սահմանված են, եւ Նիկոլ Փաշինյանի հեռացման հարց չկա։ Նիկոլ Փաշինյանին ընտրելա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ընտրվելա լեգիտիմ, ընտրվելա առանց կաշարքի, մեկ մի անգամ ասացի, առանց բռնության, առանց ոչ մեկին ստիպելու, Նիկոլ Փաշինյանի դեմ աշխատել են Հայաստանի Հանրապետության օլիգարխների մեծ մասը, ովքեր անցնում են այս պահին ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքով, եւ այո, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը երբ որոշի մենք կգնանք, բայց երբ նրանք ասում են, որ պետք է գան խորհրդարան, չգիտեմ, անվստահություն հայտնեն եւ այլն, ես ձեզ ասում եմ եւ վստահ եմ, էլի կհանդիպենք, 2026 թիվը սարերի հետևում չի, 2026 թվին թող նրանք պարտադիր մասնակցելու են իմ կարծիքով ընտրա պրոցեսին եւ վերջում արդյունքների մասին կգանք, ստեղ էլի կխոսենք, միգուցե չգիտեմ, ես այդտեղ կլնեմ թե չէ, չեմ ասում տենց բան, բայց կգանք միտեղ կհանդիպենք, կխոսենք ու դուք նորից կտեսնեք, որ դրանից հետո եւս էլի այս տեսակ բաները բան։ Պարոն Գրիգորյան, դուք ասում եք որևէ թիմային, այսպես ասած, միասնականություն կա, բայց երեք փաստաբան Արսեն Բաբայանը հրապարակել է երևի ներքին քուսակցական խոսակցություն, Լուսինե Բադալյանը Արայիկ Հարությունյանից հարցնում է ինչ անենք, այսպես ասած, կարծես թե անհանգստություն կա ամեն դեպքում, կան նման քննարկումներ եւ դուք տեղյակ եք այսինքն։ Միանշանակ ոչ, ես չգիտեմ Facebook-ում ինչ ա գրած։ Ես իհարկե չգիտեմ այդ չգիտեմ ինչ են ուղարկել, ամենայն դեպս իմ մասով ես որից է քննարկման չեմ մասնակցել, որովհետեւ անհանգստություն չունեմ, ես ամեն օր բնակության ժողովրդի հետ շփվում եմ, այնպես չի ասում եմ, որ 100% բոլորը մեր հետ են, բայց այնպես էլ չի, որ մեծամասնությունը իրենց հետ են, ես ամեն օր շփվում եմ բնակության հետ, մենակ շրջում եմ բոլորի հետ, անխտիր Գեղարքունիքի մարզում չեք գտնի մեկ մարդ, ով ցանկություն ունեցել իս տեսնելու, եւ այդ առնվազն 1-2 օրվա ընթացքում իրեն չի հաջողվել, չի եղել այդպիսի բան, ես չգիտեմ ու ինչ անհանգստություն ունի, ես ամենայն դեպս անհանգստացած չեմ, ես Հայաստանի Հանրապետության ժողովրդի շնորհակալ եմ, ես վստահել են քվե, տվել են մանդատ եւ մենք այդ մանդատն իրացնում ենք օրենքով սահմանված կարգով։ Գիրանցի այդ երեք հատվածներում ինչու է դադարեցված, ինչու է կասեցված այս պահին պրոցեսը ավարտել։ Ճիշտ ասած, ձեր արդեն անկեղծ չեմ կարող պատասխանել, դա իմ կարծիքով ու վաս կլինի պաշտպանության եւ ՆԳՆ նախարարության, ես այդ արդեն չեմ կարող պատասխանել, եւ ԱԳՆ-ն ներողություն ԱԳՆ նախարարությանը, ես այդ արդյունքը այս պահին չեմ կարող պատասխանել։ Հնարավոր է այս ընդվզման պատճառով այդ հատվածներում կասեցվել։ Անկեղծ ասած, չեմ կարծում ընդվզում որպես այդպիսին ինչ-որ բանի խանգարում է, կամ ընդվզում որպես այդպիսին համաժողովրդական շարժում է, որ պետք է այդ ինչ-որ գործընթաց կասեցվի դրա պատճառով, չգիտեմ,
ասում չեմ կարող պատասխանել, բայց չեմ կարծում այն։ Պարոն Նիկոլյանը, շարժման ներկայացուցիչները իշխանական պատգամավորներին նաև հրավիրում են սուրճ խմելու, դուք տվեք սուրճի հրավեր։ Միանշանակ չեմ ստացել, իրաց մեջ այդպես դուխով մարդ չկա, որ ինձ կարենա հրավիրի սուրճի, որովհետև ասեմ ինչու, որովհետև իրանք ինչ ասես ասել են, անիծել են, ինչ ասես մեզ ասել են, հետո ոնց հրավիրեն սուրճի։ Այսինքն իրանք, ես իրենց այդ սուրճ խմելու ոչ ցանկություն ունեմ, ոչ տրամադրություն ունեմ, եւ իրենք այն մարդիկ չեմ, ես կարամ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու այդ սուրճ խմե, ես ես բարձր չեմ դասում, բայց իրենց այդ կոնկրետ սուրճ խմելու Հայաստանի Հանրապետության այն մարդիկ, ովքեր այլի եմ ասում, անիծում են, այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ասում են ժեղ, այն քաղաքացու այն մարդկանց, այո, դա իրականում ճիշտ եք ասում, եղել այդ ապելության մթնոլորտը, բայց դա եկել է 2018-ից հետո։ Հիմա Բագրատ Սրբազանի առաջարկը, այսպես ասած, հաշտեցումն է, որ պետք է անգամ ասեմ պատգամավորները խնդիրը չեն պատգամավորները։ Ես ներողություն եմ խնդրում ձեզ, ես ներողություն եմ խնդրում ձեզ, ես ասել եմ մեկ անգամ և ասում եմ երկրորդ անգամ, Բագրատն իմ համար Սրբազան չի, Սրբազան մարդիկ ասում են միայն բարին են կամենում, բարին են քարոզում, իսկ ինքը ասում է այն զինվորական, ով չի ուզում պատերազմ գնալ, թող շորերն անի, չգիտեմ ինչ ասես, ասում է բանը, իրանք մեռնելու են, ես հեթելու եմ, իրենց թաղում եմ կազմակերպում, լուրջ։ Այդ որտեղ եք լսել այդ խոսակցությունը։ Այդ խոսակցությունը կա այս պահին ինտերնետում, ես լսել եմ, այդ ինչ որ ինքը ասում է, որ չգիտեմ, անեմ թե մենք մեռնելու ենք, ինքն էլ գալու է մեր թաղումը, հա ես 92 տարի կապրեմ, ինք 250 տարեկան կգա իմ թաղումը, դուք բացառում եք իշխանապետություն Հայաստանում, միանշանակ բացառում եմ։